Հայաստանը պատրաստվում է համաներման, երկար սպասված, բայց անակնկալ հնչած այս դուրով սկսվեց կառավարության նիստը։ Օրակարգում ընդգրկված է նաև համաներում հայտարարելու մասին որոշման նախագիծը։ Նախագիծը, սակայն, ընդգրկված էր օրակարգի գաղտնի բաժնում, քննարկումն անցկացվեց փակ դռների հետևում։ Փաթեթը կուղարկվի ազգային ժողով, նորմիայն կորոշակյանա ովքեր ու երբ կօգտվեն ամնիստիայից։ Արդարադատության նախարարի բաց նախագծերից պարզ դարձավ, Հայաստանը ևս քրեականացնում է ահաբեկչական կոչերը։ Գործադրի սեղանին Սուրեն Պապիկյանի միկրոֆոնը միացավ, սկսվեց մարզպետների պաշտոնակության շղթան։ Առաջարկում է Աշոտ Սիմոնյանին ազատել Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզպետի պաշտոնից։ Այբենական կարգով պաշտոնին հրաժեշտ տվեցին նաև Արմավիրի, Գեղարքունիքի, Վայոց Ձորի, Լոռու և Սյունիքի ընդհանուր թվով 6 մարզպետ։ Այստեղ վարչապետը պաշտոնաթող նաև 6 նախարարներին հիշեց։ Այսօր ուզում եմ մեր նախկին գործընկերներին, նախկին նախարարներին շնորհակալություն հայտնել համատեղ կատարված աշխատանքի համար։ Այդ կադրային որոշումները իրականացվել են քաղաքական հայտնի իրադարձությունների բերումով։ Օրակարգի ամենաերկար բուրըն քննարկումը ծավալվեց ֆրանկոֆոնիայի օրերին հոկտեմբերի 11-12-ը ոչ աշխատանքային դարձնելու շուրջ։ Եվ ուզում եմ նշել նաև, պարոն վարչապետ, որ ֆրանկոֆոնիայի միջոցառումներին մասնակցելու է 40-ից ավել երկրների և կառավարությունների ղեկավարներ։ Ֆրանսախոս հյուրերի տեղաշարժը Երևանում կարող է մեծ խցանումներ առաջացնել, հետևաբար փորձել են բնակչությանն ազատել տրանսպորտային քաշքշուկից, բացատրությանը բոլորը կողմ էին։ Դեմ էին ձևակերպմանը 4 և ավելի երկրների ղեկավարների միաժամանակյա հյուրընկալության դեպքում։ 4 թիվը ինձ մի քիչ մտահոգում է։ Ավելի մեծ թվով վարչապետ նախագահների ենք պատվով ընդունել ճանապարհել, առարկեց արտգործնախարարը։ Վարչապետի գուցե նշենք Հայաստանի համար բացառիկ միջոցառումների դեպքում առաջարկը դահլիճը բաժանեց 2 մասի։ Քանի որ լրացնում ենք տոների և հիշատակությունների մասին օրենքը, ինձ մեկ այլ հարց է անհանգստացնում, ձայն խնդրեց Արտակ Զեյնալյանը։ Մենք ֆրանկոֆոնիան կամ 4 և ավելի պետությունների ղեկավարների այցելությունը դիտում ենք որպես տոն, թե հիշատակ, սա է խնդիրը։ Մենք դա համարում ենք հիշարժան իրադարձություն, էկզամեն դլյանասսիք դա պրազնիկ, պան Զենը։ Պարս խնդրին բարդ լուծում չտալու համար վարչապետը քննարկումը իր ձևակերպմամբ եզրափակեց։ Ես ամբողջը ջնջել և տեղը գրել, ինչպես նաև բացառիկ նշանակության իրադարձությունների կապակցություն։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Ֆրանկոֆոն արձակուրդի համար ազգային ժողով նուրբաթ արտահերտ նիստ կգումարի։ Փոփոխության արդյունքում երկրում աշխատանքային կդառնան հաջորդ շաբաթ օրերը։ Հերմիրե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Նուրեր։